Բարև ձեզ։ Ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenian Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության նորք սոցիալական ծառայությունների տեխնոլոգիական եւ իրազեկման կենտրոնի ղորդադիտ տնօրեն Անահիտ Պարզյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Շնորհակալ եմ։ Մենք այսօր խոսելու ենք ԳԱՏՄ տարածքում արցանց աշխատանք գտնելու նոր հնարավորուց գործարկվել է աշխատանք առանցահմանների հարթակը։ Խնդրեմ Տիկին Պարզյանին ներկայացնել մանդրամաստեր հարթակի հետ կապված այնուհետև քշարնակենք հարցերով։ Խնդրեմ Տիկին Պարզյան, ինչ չի իրենց ենթադրում աշխատանք առանցահմանների հարթակը, ինչ հնարավորություններ այն տալիս։ Աշխատանք առանց աշխատաների հարթակը ստեղծվել է ԵԱՏՄ-ի վայնորակարքի շրջանակերում, այն նախատեսված է ԵԱՏՄ-ի անդամ երկրների քաղաքացիների համար, որոնողական բავանին լավ գործիք է աշխատանք փնտրելու, ինչպես նաև կորցատումների համար աշխատագից որոնելու համար։ Ահա։ Այն գործարկվել է Հուլիսի 1-ից, ինչ ակտիվություն կամ ինչ այժմ, որքան արդեն շահառու, եթե ցանկալի այդպես անվանենք, ունենք թե գործ աշխատանք փնտրողների թե գործատուների հատվածում իրականում հարթակը բավականին մեծ դեղեկատվության իր մեջ ուննակում, հարթակը ինչպես նշեցիք, նոր է կիրարկվել, ժամանակը դեռևս կա գնահատական տալու այդ մասով, կարծում եմ մի փոքր ավելի ուշ կամ փոփենք ընթանոր արմամբ թե քանի մասնակից ունենք, քանի անդամ ունենք, բայց հարթակի առավելությունները կայանում են նրանում, որ ցանկացած մեկը կարող է իր մասով ունենալ անսնական եջ տրյալ հարթակում, իր մասնագիտական հմտություններն ու voraqavoruma հանդրայացնելի ատմ տարածաշրջանով եւ ֆիլտրների լայն հնարավորությամբ կարողանա ընտրել ավելի նպատակային, ավելի արդյունավետ, ավելի հարմար աշխատանք։ Կարծում եմ, որ այս հարթակը մեծ առավելություն զուկ, է ժամանակակից թվային միջակայքում թվային զարգացումներին զուգընթաց եւ կառավարության կողմից ստեղծված այս հարթակը անվճար է որը եւս մեծ առավելություն է եւ գործատուների համար եւ նաեւ աշխատանք փդրող քաղաքացիների համար եւ քաղաքացին կամ գործատուն ցանկան մե օգտվել այս հարթակից ինչից սկսելում դիմել ինչպես գրանցվել յուրաքանչյուր երկրում յատմ ըստ երկրում իրենց ներկայիս գործող օրենսդրության համաձայն գրանցումները կարող են տարբեր կերպ լինել։ Հայաստանի Հանրապետությունում դա իրականացվում է Աշխատանքի եւ Սոցիալական Հարցերի Նախարարության Միասնական Սոցիալական Ծառայությունների Ընթանարաններում։ Քաղաքացիները մտնում են Միասնական Սոցիալական Ծառայության Ընթանարաններ եւ այնտեղ գրանցվում գործ թերեկատվական համակարգում, որից հետո նույնականացվում է ԱՆՁ-ը, իսկ կորցատույի դեպքում իրավաբանական ԱՆՁ-ը։ Դրանից հետո քաղաքացիները կարող են արդեն էլեկտրոնային Work for All հարթակ հակում։ Բացել իրենց համար անհատական օկտանոններ եւ ունենալ edge-եր, անհատական edge-եր եւ հարցման կարգով գործ տեղեկատվական հարտակից ամբողջական տեղեկատվությունը փոխանցվում է այս հարտակ։ Սա առավելությունը նաեւ նրանում է, որ թվային գործիքների այնպեսի լուծումներ ենք տվել, որը հնարավորություն է տալիս այդ տրանսֆորմացիան իրականացնել ավտոմատ թարգմանությամբ։ Այսինքն Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է։ Գործ տեղեկատվական հարթակում տեղեկատվությունը հավակագրվում է հայերենում, սակայն մենք ունենք ավտոմատացված մեխանիզմ, որը փոխանցում է տեղեկատվությունը արդեն ռուսերենով այս հարթակի վրա։ Ավելին, Work for All հարթակում իրենց անհատական էջերը, քաղաքացիները եւ գործատուները կարող են ողջաբար խմբագրել, եւ խմբագրությունը նույնպես իրականացվում է ավտոմատ թարգմանությամբ գորտիկի գորտիկը նաև հնարավորություն է տալիս քաղաքացիներին մշտապես հետևել իրենց արկահավիճակին, իրենց հայտարարությանը, իրենց մասնակիտական հմտություններին առաջարկվող ինչպիսի աշխատանքներ կան անհատապես կամ հաստատել ղործատուի հետ կամ աշխատանք փնտրողի հետ եւ հետագա արդեն աշխատանքային պայմանները քննարկել մասնավոր դեպքի վերաբերյալ։ Դուք հարթակի առավելությունները ու գորտիկա կազմ մասնի արկե խոսեցիք, բայց պիտի խնդրեմ մի քիչ մանրամասնեք, օրինակ արդյոք քաղաքացին միայն Հայաստանի քաղաքացին միայնի ATM-տ տարածքում է փնտրել ու թե այդ թվում Հայաստանում կարող է փնտրել նաև հերравար աշխատանքի հնարավորություն կա թե ոչ ի՞նչ հնարավորություններն են Շատ լավ հարց եք տալիս եւ ես սիրով կարող եմ աննշել որ հիատումը ամཐամ երկրների համար է դա նաև նշանակում է որ հայաստանի հարաբեցյան քաղաքացիները կարող են նաև հայաստանի mass of filter-ում իրականացնել որը եւս բավականին լավ ժամանակագից հարթակ է ինչ վերաբերում է ֆիլտրներին ապա ինչպես արդեն նշեցի կարող են ֆիլտրները լինել եւս մասնագիտական եւ որ, որ ա, որակավորումներին վերաբերող ինչպես նաև աշխատավարձի չափին տարածաշրջանին աշխատաժամերին եւ որ ես մասնավորապես թվային գործիքների առավելությունն եմ գնահատում դոմ կարծում եմ նաև օնլայն հեռահար աշխատելու հնարավորությունը է տալիս։ Ֆիլտրը կա նաև արտարժույթի մասով, ինչպես նաև հաշմանդամություն ունեցող անձանց, ավելի ավելի հարմար, ավելի լավ իրենց կարիքներին հարմար պատշաճ աշխատանք գտնելու մասով։ Կարծում եմ, որ բավականին լավ ֆիլտրներ են ժամանակակից մրցոնակ և բավականին հեշտ կիրառելի, որովհետև կիրառկումը նույնպես մեջ հարթակի արդև դրված խնդիրներից է, որը ֆիզիկականացների եւ օգտվողների համար ان لینی هشت. Արտաժույտի մասով, այսինքն հենց տեղում կարող ենք մեր ազգային արժույթով հասկանալ, ինչ գումարի մասն է խոսքը, օրինակ ասենք Ղազախստանում աշխատավարձի։ Այո, մենք կարող ենք արտաժույտը դնել, ընտրել մեր ցանկացածը եւ հասկանալ այդ դրա չափին ինչ քիչ աշխատանք կա։ Եթե կոնվերտացիան ենթադրենք, չենք ուզում այլ հարթակներով անենք, ապա այս տարբերակով մենք կարող ենք նշել դրամ եւ դրան համարժեք այլ արժածումները արդեն բնականաբար ըստ ֆիլտրների կբերի։ Հմմ։ Նման դեպքում արցանց աշ հտանք գտնելը կամ աշխատող գտնելու параգամ, ինչ ռիսկեր կան, ինչի վրա պետք է ուշադրություն դարձնի քաղաքացին։ Իրականում այս հարթակի ստեղծման նպատակներից մեկն էր նաև ռիսկերի նվազեցումը, քանի որ այսպես թա այնպես ԵԱՏՄ-ի անդամ երկրների քաղաքացիները աշխատանք փնտրում էին, գտնում էին եւ երբեմն քիչ չեն դեպքերը, երբ քաղաքացիները հայտնվում էին բավականին վատ իրավիճակում խაფված տվյալ հարթակի հիմնական նպատակը այն էր, որ այդ իրավաբանական ազդից, ովքեր հայտարություններ են դեղադրում, նույնականացվեն ազգային գործակալություններում ունպես, ու քաղաքացիները նույնպես։ Այնուամենայնիվ, կապը քաղաքացիների եւ գործատուների միջեւ տեղի ունենում արդեն ինքնուրույն, այսինքն հնագակրության միջոցով, եւ քաղաքացիները փաստացի հնարավորություն ունեն ինքնուրույն իրականացնել ինքնորոշում։ Այսինքն, եթե տվյալ կազմակերպությունը հայտարությունը տեղադրել է, ամրագրվա՞ծ Փորձեն ինտերնետում եւս մեկ մի քանի հարթակներում փնտրել այդ գործատուի կամ այդ գազագերբության մասին տեղեկատվություն եւ տեսնել արդյոք դա այդ գործակալությունը այդքան պոպուլյար է կամ իրոք ունի նման աշխատատեղեր։ Այսինքն կարող ենք ասել, որ ինչ որ ձևով իրավական դաշտ է բերվում ես գործընթացը, որտեși քաղաքացիներ ավելի ապահով լինեն Ա, եւ եւ եթե անհրաժեշտություն է լինի, օրինակ իրավապահ մարմինների համար տեսանելի լինի այդ շարժը։ Իրականում այո, որովհետև բոլոր այն կազմագերպությունները, որոնք ամրագրվելու են ազգային ղորցակալություններում զբաղացան անացնելու կամ առաջարկ տալու, բայց քաղաքացիները այնուամենայնիվ պիտի ինքնուրույն նայով օշադիլ լինեն հետագա գործընթացների մասով։ Հըհ։ Դուք իհարկե նշեցիք, որ հարթակը նոր է եւ դերժամանակ կա ակտիվությունից խոսելու, բայց ամեն դեպքում շարժ կա էս ընդհացքում դիմողներ կան, գրանցողներ կան։ Ընդհանուր առմամբ որոշակի գործիքներ կիրարկվել են, որը քիշի շարժը ավելի արագանա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դա բոլորովին նոր հնարավորություններ է ընձեռում եւ քաղաքացիների շատերը չգիտեն եւ այսօր վասուլիսը եւս այս մեկ հնարավորություն է այդ հարթակի մասին խոսել, այդ հարթակը հանրայնացնել։ Շնորհակալություն ձեզ, նաեւ որ հասցնում եք տեղեկատվությունը հանդրության լայն շարքերին։ Իս գործատուների հետ առանձին աշխատանք տանելու կարիքը զուտ իրազեկման առումով։ Կարծում եմ, այո, եւ զբաղվացյալ գործակալության զբաղվացյալ ոլորտը կարխավորող ներկայիս այսպես ասած կառույցները միանշանակ տեղեկատվությունը փոխանցում են արդեն՝ բավականին մեծ ծավալ է։ Ներկայիս գրեթե գործ տեղեկատվական համակարգում ունենք շուրջ 100.000 շահառու, դա ակտիվ շահառուների մասին է խոսքը, եւ այդ ամբողջ տեղեկատվությունը նա մի անգամից փոխանցելը բնականաբար բարդ է, փոլերով է իրականացվում։ Ես կարծում եմ, որ բավականին լավ շարժ կսկսվի եւ կարելի է տարվագտรรվածկով ամփոփման ընթացքում հասկանալ աճը եւ գնահատել հետագա գործունեությունը։ Իսկ ունեք ուսու նա ստիրություն թե մինչ այժմ ինչ ոլորտների աշխատանքի առաջարկվում, ինչ եմ հարցնում, որտեւ եթե տեղեկատվությունը սոցիալական ծառայությամբ շրջանարվել, շատերը հենց Հայաստանի մասով օրինակներ էին ելնել որ հիմնականում ը բանվորական աշխատանքներն հայտարարություններ, այսինքն նեղ մասնագիտական հայտարարությունների մասին քիչ են հանդիպում։ Մենք ինչ-որ քիչի ցորակ ունենք այստեղ։ Տվյալ հարթակը շատ լավ հնարավորություն է ուղղելու այդ գանտիլները, որովհետև այն այն այնք, այնքան հմայիչ տեսք ունի, այսպես ասած, գრავիչ տեսք ունի եւ շատ հեշտ դիրարկելի է եւ կարծում եմ նաեւ այն հանգամանքը, որ անվճար է, շատ գործատուների համար կդառնա գრავիչ գործիկ եւ նրանք սիրով տեղեկատվություն կսկսեն տարածել։ Բարարանների մասով մենք չունենք բացարձակապես չունենք ས་համանապատակում, մենք ունենք հստակ ամրագրված բավականին ընթացակցանք եւ ներկայումս շուրջ 4 միլիոն Քո, ա, աշխատանք փնտրողների mass-ով տեղեկատվություն կան ընդհանուր համակարգում եւ քես միլիոն հայտարարություն աշխատանքի։ Գործիքները նույն բարարաների հիման վրա են ոչ ATM-ը շրջանում, այսինքն դա նշանակում է որ ոչ մեն մեր, ա, այսպես ասած, տեղեկատվություն ենք մենք այդ համակարգումներ բերնել, mm -hmm. անվանումների նկատի ունեմ մասնագիտական, այլ նաեւ Ռուսաստանի, Ղազախստանի եւ մնացած ցանկ ամ երկրների, այսինքն բարարանների քանակը անսահմանափակ է կարծես թե դառել կամ մոտ է անսահմանափակի եւ այս առումով կարծում եմ մասնավորապես մեր կորցատունները շատ լավ հնարավորություն ունեն նեղ մասնագետներ սպეციფიկ Ահա։ Ա մի ճշտում հուլիսի 1-ից գործարկված հարթակը հայաստանի մասով է հուլիսի 1-ից թե ընթանուրի ATM տարածքին։ Ամբողջի ATM տարածքով հուլիսի 1-ից այն գիրարկվում է եւ որքան շատ քաղաքացիները մտնեն, փորեն, իմանան, այնքան ավելի լավ հնարավորություններ կունենան, իդեպ ասեմ, որ հարթակում ունենք նայevo ուղեցույց եւ ուղեցույցի միջոցով քայլ առ քայլ նշված է թե ինչպես կարող են մուտքագրել, հարցերի դեպքում կարող են ցանկացած հարցի պատասխան գտնել այնուամենայնիվ կորցում է նաև թեժքից 114 եւ եթե ունեն ավելի կոնկրետ աջակցման կարիք կարող են մտնել մասնակող սոցիալական ծառայությունների դրասենյակներ տարած իրենց տարածքին ավելի մոտ եւ խնդրել ուժեղ լինելու մասին ինչ կասեք այսինքն ակնկալվում է որ մեծ հոսք է սպասվում տեղեկատվությունը լայնհարթակին հասնելուց հետո խախանումները հնարավոր խախանումներից խուսափելու համար ինչ աշխատանքներ են արվում Իրականում հարթակը շատ մասշտաբային է, կարելի ասել առաջին անգամ տեղեկատվական այսպեսի ընդհանուր հարթակ է ստեղծվում եւ բնականաբար ցանկացած տեխնոլոգիայի տեսքով այն պետք է կանխատեսել եւ փորձել շթկել։ Նախատեսված եղել է տեխնիկական առաջադրանքով եւ բնութագրով մենք բոլոր կազմակերպություններն իրականացրել ենք ած շճմակարդակով եւ հպարտության պիտի նշեմ, որ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության տեխնոլոգիական նորք տեխնոլոգիակների կենտրոնը տեխնիկական առաջադրանքը կատարել է գերազանց, որի հիման վրա մենք նաև ստացել ենք հատուկ գրություն։ Եվ տեխնիկապես, ապահով ապահովությունը նաև տեղեկատվության փոխանակման մասով է ստանդարտացված, տեղեկատվությունը, որը կուտակվում է հարթակներում, չի փոխանակվում։ Այսինքն այդ աջակցությունը հասանելի է միայն այնքանով, այն որքանով հարցում եք ատարվում, բայց աջակցությունը մնում է Հայաստանի հանրապետության աջակցական հարտակների մեջ։ Այսինքն այդ աջակցությունը չի պահպանվում եւ չի փոխանցվում կիբերանվտանգության տեսակետից, նույնպես պատշաճ կերպով իրականացված են անհրաժեշտ միջոցառումներ։ Քաղաքացիները այդ հայտոսով նույնպես կարող են հังիստ լինել։ Անձնական տվյալների պաշտպանության մասով այո, այդ անձնական տվյալների պաշտպանության մասով տեղեկատվությունը միանշանակ հաթուկ ճապորոշիչներով համանվաճ է եւ բանփանված։ Կարծում եմ, որ բավականին լավ թիմեր են աշխատում բոլոր ոլորտներում եւ մեծ մոտ եւ մնացած բոլոր երկրներում եւ խնդիրների դեպքում միանշանակ այդ թիմերը արձագանքում են։ Դերևս ճունենք բարձրացոն դրաված ոչ մի խնդրից չի արժանագրվել հսկը շարունակվում է գրանցվումը կա հարցումները լինում են այնուամենայնիվ մշտական մոնիտորինգի կարգավիճակում է եւ բնականաբար անհրաժեշտության դեպքում Ակումիջ, հաշնակած է, եթե ինչ որ խնդիրներն են արագ արձագանքման մեխանիզմները կանչանակ։ Մենք իհարկե mass-ambան դարձանք, բայց նման հարթակը գործարկելու տարած վստահաբար ինչ որ խնդիր է դրվում, ինչ որ նպատակ է դրվում, ինչ խնդիրային լուծելու, մեր հայաստանյան mass-ով մենք ի՞նչ ենք ակնկալում, որքանով կօգնի այն ակտիվացնել զբոսաշրջության շուկան, թե դրսից նեղ մասնակիցներ հրավիրելու առումով, թե մեր մասնակիցներին ճիշտ հասցեատիրոջը գտնելու առումով։ Կարծում եմ, որ ֆիլտրների բազմազանությունը, մասնագիտական, մասնագիտական որակավորումների ֆիլտրերի նույնպես մեծ առաջարկը հնարավորություն է տալիս լիարժեք հարམ་արավետ, այսպես ասած, նավարկման մեխանիզմներով գտնել ծեր նշված ը 80 դրույթներ անել նաև մեկ տարի հետո եւ վերլուծական կենտրոնների ց ակնկալել հետագա քիչ բացահայտումներ եւ արդեն հետագա ներդրումները նաեւ թվայնացման գործիքներ իրականացնել արդեն ըստ հետազոտությունների։ Այս ոլորտում նշեցիք, որ սա առաջին քայլն է, վստաբար նաեւ հետագայի համար նույնպես ծրագրեր ուներ եւ եթե ճումսքը նաեւ անցածի մեջ կան նախագծեր, խնդրեմ ներկայացնել զարգացման եւ աշխատանքի ոլորտում ինչ առ նախագծեր կան, որոնք առաջիկայում կան կյանքի կոչվեն։ Ա, ժամանակակից թվային փոխակերպման պայմաններում գրեթե ամեն ինչ ավելի հետաքրքիր եւ հասանելի է քաղաքացիներին, եթե դա թվային լուծումներով է եւ բնականաբար mer նախար庁ը դա կարեւորելով բավականին մեծ ներուժ է դրել թվայնացման եւ հետաքրքիր լուծումների ստեղծման համար։ Սա առաջին քայլն էր, որ մենք կազմակերպեցինք շատ ծավալուն աշխատանք, շատ բարդ աշխատանք էր, բայց սա նախաթեպ էր, որ կարելի է լավելի զարգացնել։ Հետ ապագայում ունենք բավականին խոշոր ծրագրեր մեծ նպատակներ կա ամբողջ զարգացման ոլորտի թվային ծառայությունների առաջարկությունները ընդարձակել քաղաքացիների համար ստեղծել նոր գործիքներ թվային ոլորտում կիրարկելու համար այդ գործիքների mass-ով որոշ ժամանակաց վաստտանապես հայտարարություններ արդեն կլինեն չեմ ուզում առաջ անցնել եւ շուտ հայտարարել բայց վստահում եմ ձեզ այն աշխատանքը որ կատարվում է շատ արագ քաղաքացիների կյանքան դրական տեսակով Շնորհակալեմ շատ, ավելացնելու բան ունե՞ք թեմայի հետ կապված։ Չէ, ես էլ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալեմ ձեր գործային հաջողություն, կարծում եմ առիթ կլինի դեռ նոր նախագծերի մասին խոսելու։